Ողջույն սիրելի բարեկամներ, այսօր ուզում եմ անդրադառնալ Պլատոնի երկխոսություններին, որոնք զետեղված են ահա այս գրքում։ Առանձնապես սիրում եմ հենց այս հրատարակությունը, որովհետև ստեղ կա պրոֆեսոր Վալենտին Ասմուսի նախաբանը, ներածությունը, հրաշալի մի տեքստ, ընդհանրապես Ասմուսին ես դժվար թե կարողանամ անվանել խորհրդային փիլիսոփա, չնայած նա իր կյանքի մեծ մասը խորհրդային միությունում է ապրել, բայց նրա տեքստերը խորհրդային չեն։ Հայրս երջանկություն է ունեցել նրան լսելու Մոսկվայի համալսարանում։ Ինչու ես ընտրել եմ երկու երկխոսություն։ Մեկը կոչվում է Ֆեդեր, մյուսը խնջույք, որովհետև այստեղ առավել հետևողականորեն շարադրված են Պլատոնի տեսությունները գեղագիտության, էթիկայի, բարոյագիտության և իմացաբանության վերաբերյալ։ Դրանք այս երկխոսություններում չեն առանձնացվում, հնարավոր չէ ասել այս մեկը դրան է վերաբերում, մյուսը դրան։ Դրանք մեկ ամբողջական տեսություն են, ինչպես Պլատոնի մոտ ամբողջը այսպես սինկրետիկ բնույթ է կրում, և մենք կփորձենք դա հիմա տեսնել նրա տեքստը ներկայացնելիս։ Եթե խոսենք զուտ բարոյագիտության մասին, ապա Ֆեդերում կա հետևյալ համեմատությունը։ Իդեպ ասեմ, որ գիտական է արդյոք այդ տեքստը, թե գեղարվեստական, նույնպես դժվար է ասել։ Ես ընկալում եմ ավելի շատ գեղարվեստական, բայց իր մեջ գիտելիքի մեծ ռեսուրս կա։ Ֆեդերում նա համեմատում է մեր բարոյական, ուրեմն, վարքը երեք սկզբունքների հետ։ Մենք հեծյալ ենք, և կա երկու ձի, մեկը չար ձին է, մեր կրքերը, մեր աֆեկտները, և մյուսը բարի ձին է, մեր կամքը, նայած թե ով է հաղթում, մենք ինչպես ենք ղեկավարում այդ ձիերին։ Եվ դա կարելի է համեմատել մեկ այլ փոխաբերության հետ, որը կա Զիգմունդ Ֆրոյդի մոտ, նա ասում է, որ մեր էգոն անօգնական հեծյալ է, իսկ ձին մեր աֆեկտները չի ասում, նա ասում է այստեղ instinctual drives, բնազդային մղումներն են, և որտեղ այդ ձին, այսինքն այդ մղումները մեզ տանեն, այնտեղ էլ մեր էգոն կգնա։ Իրերի պատճառները, որոնք են մեր զգայական աշխարհի իրերի պատճառները, ըստ Պլատոնի, դրանք ձևերն են։ Ձևերը զուտ յուրահատուկ պլատոնական իմաստով, փաթերները, եթե ուզում եք, դրանք չեն ընկալվում մեր զգայանների կողմից, այլ միայն ինտուիցիայի միջոցով, մեր մտքի աչքերով, ինչպես ասում է Պլատոնը։ Ձևերը, այսինքն իդեալները, գաղափարները միաժամանակ և պատճառներ են, և տիպարներ են, ինչպես ասացի, փաթերներ են, որոնց հիման վրա սարքած են առարկաները, այսինքն կա ձիականության գաղափարը և կան կոնկրետ ձիեր, կա սեղանության գաղափարը և կան կոնկրետ սեղաններ, և նպատակ է, որին ձգտում է մեր մահկանացուներիս հոգին, և նաև հասկացություններ են, որոնց միջոցով մենք կարողանում ենք բնութագրել այս կամ այն դասի երևույթը։ Եվ զուգահեռ, եթե նորից անցկացնենք, ապա Գրիգոր Նարեկացու մոտ կա այսպիսի տող. դու ստեղծող ես, իսկ ես միայն կավ։ Եվ եթե հետաքրքիր է այս ուղղությունը մտքի, ապա խորհուրդ եմ տալիս կարդալու Հրաչյա Թամրազյանի հրաշալի աշխատությունը, որը կոչվում է Նարեկացին և նեոպլատոնականությունը։ Հոգու այդ բնույթի հետ կապված է Պլատոնի կառուցվածքը գիտելիքի, այդ գիտելիքի տեսությունը, նույնիսկ գտնվելով այստեղ, այս մեղավոր աշխարհում, նույնիսկ մարմնի բեռի տակ, մեր հոգին այնուամենայնիվ պահպանում է իրական գիտելիքները, որը մարմնական չէ, դա հիշողությունն է ոչ զգայական աշխարհի մասին, որը այս կամ այն չափով պահպանում է հոգին, նախքան մտնելը, այսպես ասած, բանտի մեջ, մարմնականի բանտի մեջ։
Այստեղից իմացության 4 մակարդակները։ Առաջին իմացության ամենաբարձր մակարդակն են գաղափարների, ինչպես արդեն ասացի, իմացությունը, որին մենք հասնում ենք ինտուիցիայի միջոցով, բայց դա ոչ թե զգայական ինտուիցիա է, այլ մտքի ինտուիցիա։ Երկրորդ ավելի ցածր մակարդակը մաթեմատիկան է։ Մաթեմատիկական առարկաները մոտ են գաղափարներին, որտեղ ասենք եռանկյունին ամենտեղ եռանկյուն է, եթե մենք ասում ենք եռանկյունի, նկատի ունենք բոլոր եռանկյունները, անկախ նրանց ինչից են դրանք սարքած, ինչ ձևի են եւ այլն, հա։ Եվ մաթեմատիկական օբյեկտը մենք հասկանում ենք մտորումների միջոցով։ Առաջինը զուտ ինտուիցիան է, մտքի ինտուիցիան, հա, իսկ երկրորդը դա ոչ թե ինտուիցիան է, այլ մեր մտորումները։ Ավելի ցածր մակարդակը, երրորդ մակարդակը, դրանք հենց զգայական առարկաներն են, որոնց մասին մենք ոչ ինտուիցիայի միջոցով ենք հասկանում, որոնց վերաբերյալ դատում ենք ոչ ինտուիցիայով, ոչ էլ մտորումներով, այլ դրանք կարծիքների մակարդակի վրա են։ Եվ վերջինը արտացոլումներն են։ Հաճախ մենք առարկաների մասին դատում ենք ոչ թե բուն նրանցից, այլ նրանց արտացոլումների, հայլանման կամ չգիտեմ, ջրի մակերեսի արտացոլումների մեջ, երկրորդական, եւ դրանով զբաղվում է մեր երևակայությունը։ Այս 4 մակարդակներն են Պլատոնի մոտ։ Եվ գեղեցիկի տեսությունը էլի աստիճաններով է բացատրում։ Գեղեցիկը այն չէ, ինչ որ մի պահի կարող է լինել գեղեցիկ, մյուս պահի ոչ գեղեցիկ, այն չէ, որը մահանում է կամ ծնվում է, այն չէ, որ մեծանում է կամ փոքրանում է, ըստ Պլատոնի, այլ եւ այն չէ, որը հարմար է կամ օգտակար։ Ինձ հաճախ հարցում են, ինչու ես դու ուսումնասիրում այն բաներ, որոնք երբեք քեզ օգուտ չեն բերի, չեն կիրառվի եւ այլն։ Բայց մարդկանց մեջ կա գեղեցիկի ձգտումը։ Ինչու ենք մենք լսում սիմֆոնիաներ կամ կարդում լավ գեղարվեստական գրքեր։ Մենք չենք կիրառի, ուղղակի իմաստով չենք կիրառի այլ գիտելիքները։ Պարզապես կա ձգտումը դեպի անօգուտ ճակերտներում բաներ, բոլորիս մեջ կա, այս կամ այն չափով, այսպես ասենք, հա։ Եվ Ֆեդերի մեջ Ֆեդեր երկխոսության մեջ նա էրոսը, սերը, դա ճանապարհ է դեպի գեղեցիկը, դա վերելք է։ Առաջին դեպքում ես ասացի վերևից ներքև, հիմա ներկայացնեմ ներքևից վերև շարժումը, հա։ Առաջին этаպում դա ձգտում է դեպի մարմնականը, դեպի մարմինը, դեպի առարկան։ Իդեպ այն, ինչ որ թյուրիմացաբար անվանում են պլատոնական սեր, իրականում Պլատոնի հետ կապ չունի, որովհետև մարմնական սերը մտնում է Պլատոնի փիլիսոփայության մեջ որպես առաջին этаպ։ Երկրորդ этаպը դա երկրորդ աստիճանը, երբ մարդը սիրում է կամ ձգտում է հոգևոր գեղեցկությանը, այսինքն մենք ասում ենք այս մարդու մեջ մենք սիրում ենք նրա արժանինքները, նրա հոգևոր առաջնահերթությունները եւ այլն։ Երրորդը դա գիտելիքի գեղեցկությունն է եւ մաթեմատիկան, համամասնությունները հենց այդ գիտելիքի գեղեցկության մեջ են մտնում։ Եվ չորրորդ ամենաբարձր этаպը, վերջին этаպը, դա հենց բուն գեղեցկությունն է, ինքնին գեղեցկությունն է։ Իրենց հենց այդ իդեալն է, այդ գաղափարն է, այդ ձևն է։ Դա ոչ մի բանի հետ համեմատելի չէ եւ ոչ մի պայմանական կամ հարաբերակցական հարաբերությունների մեջ, այսպես ասած, չի մտնում։ Եթե մենք ուշադիր նայենք, ապա կտեսնենք, որ հետագա Պլատոնը ուրեմն ստեղծագործում էր մեր թվարկությունից առաջ 4-րդ դարում։ Հետագա արևմտյան փիլիսոփայությունը, ինչպես այն ժամանակ ընդունված էր ասել իդեալիստական փիլիսոփայությունը, մինչև Հեգելը եւ դրանից հետո նույնիսկ հիմնված է իհարկե Պլատոնի այդ գաղափարների վրա։ Լավ մնացեք։